ինձ համար հարցերի հարցը գերխնդիրը մնում է մեր բանակի հարցը։ Չունենք բանակ, չունենք պետություն։ Այսօր չգիտեմ, մենք ունենք բանակ, թե չունենք բանակ։ Ունենք ճնշված, վիրավորված, ամենացավալի հարցն է։ Միգուցե արեստական շնչառության վրա բանակ ունենք, ցավոք։ Ես միշտ հպարտացել եմ, որ մեր պետությունում ամենակայացած կառույցը դա բանակն է եղել։ Այսօր ճիշտ հակառակը, ճիշտ հակառակը, ես վստահ եմ, որ դուք վերականգնեք բանակը, հաստատ վստահ եմ։ Ուղղակի ինձ պետք է իմանալ, ինչ ժամանակաշրջանում կարող ենք մենք վերականգնենք մեր բանակը։ Գոնե ասենք կազմակերպչական ու կարգապահական առումով մինչև 16 թվականը այդ մակարդակի գանք, իսկ նյութատեխնիկական ու մնացած առումները մինչև պատերազմ։ Հասկանալի է, ուրեմն կազմակերպչականի համար մեկ տարի է պետք իմ տպավորությամբ, քանի որ պատկերացում ունեմ բավական լավ, ինչ է բանակը։ Մեկ տարում կարելի է բանակը նորմալ թարազույի բերել իր կազմակերպչական առումով, բայց իր մարտունակությունը, իր հնարավորությունները աճեցնելու տեսանկյունից ես կարծում եմ 3 տարի ժամանակ է պետք լինելու։ Վերակաղնել այն կորուստները, որոնք մենք ունեցել ենք սպառազինության առումով։ Իմ պլանավորում եմ մոտավորապես այսպիսի քայլեր, որովհետև երկրորդ հարցը պայմանագրեր կնքել, պայմանավորվել, դա նույնիսկ կարելի է 6 ամսում անել, բայց ամբողջ գործընթացը ինքը որոշակի, բացի ծախսատարից, ինքը նաև ժամանակատար է լինելու, ուրեմն մեկ տարի կրկնեմ կազմակերպչական, ասենց ներսում ամեն ինչ վերակառնել, այդ սինդրոմից անել, պարտվողի այդ սինդրոմից անել, և 3 տարում կարողությունները բերել պատշաճ մակարդակին։